Քոչարյանը շոկի մեջ է՝ Տիգրան Թորոսյանը բացաց Մարտի 1-ի բոլոր գախնիկները։ Սուցմունքը հրապարակվել է։ Առաջին լրատվականը ներկայացնում է Մարտի 1-ի Գործով հարցաքննված ՎԿ 2007-2013 թվականներին ՀՀ հատուկ քնչական ծառայության պետ Անդրանիկ Միրզոյանի ցուցմունքը, որը ճշտոնավարել է նաև 2008 թվականի Մարտի 1-ի դրությամբ։ 2008 թվականի Մարտի 1-ի դեպքերի վերաբերյալ քրեական գործը իմ հիշելով հարուցվել է ՀՀ ԱԱԾ քնչական վարչությունում, ապա տեղափոխվել եւ վարույթը ընդունվել ՀՀ հատուկ քնչական ծառայությունում, նկատի ունենալով քրեական գործի քննության առանձնակի բարդությունը, ցավալի որքան վեց գլխավոր տվյալների ԱԱԾ-ի ըստիկանության ղեկավարների կողմից քնչական օպերատիվ խումբ կազմելու մասին, ապա իմ կողմից որոշում կայացված եւ կազմված քնչական խումբ, որում ընդգրկվեցին ինչպես հատուկ քնչական ծառայության, այնպես էլ ԱԱԾ-ի ըստիկանության համապատասխան վարչությունների քննիչներ։ Քնչական խումբը երբեմն փոփոխվում կամ համալրվում է այլ քննիչներով։ Քնչական խմբի ղեկավար նշանակվեց քնչական աշխատանքի երկարամյա փորձ եւ գազམ་երբչական ձեր կունեցող քննիչ Վահագն հարությունյանը։ Բնականաբար, համաձայն ստաց ությամբ Ձեր կերված օպերատիվ եւ քնչական տվյալների կազմված քնչական գործողությունների պլան, բացի դրանից դրան զուգահեռ առանձին քնիչների կողմից կազմվում են առանձնակի դրվագների համար քնչական գործողությունների պլաններ, միաժամանակ տրվում են առանձնակի գրավոր հանձնարարություններ օպերատիվ ծառայություններին, ցանկացած դրվագ քննող քնիչ հայտ մասին Ձեկուցումներ, ինչպես քնչական խմբի ղեկավարին, այնպես էլ ինձ եւ դատարական հսկողություն իրականացնող դատախազներին եւ վերջին հաշվով, վերջնական որոշում կայացնելու համար քրեական գործերը քննարկվում են գլխավոր դատախազի մ ցրայությունն աշխատում էր ահա որ ցանրաբեռնվացությամբ միաժամանակ ծառայության քնիչների վարություն քննվում էին նաև բազմաթիվ այլ քրիական գործեր չկապված մարտիմեկյան դեպքերի հետ եւ այդ գործերի ամբողջ ընթացքը գտնվում էր իմ հսկողության տակ ինչպես մարտի 1-ի գործով այնպես էլ քնչական ծառայության վարույթում քննվող մյուս քարիական գործերով առանձին հանձնարարություններ է տալիս իմ տեղակալին, որը գործերի ուսումնասիրությունից հետո դրանց ընթացքը լուծելու վերաբերյալ եզրակացություններ է տալիս եւ այդ գործերը նույնպես քննարկվում են դատավարական հսկողություն իրականացնող դատախազների հետ եւ համապատասխան որոշումներ են կայացվում։ Կարգջմանք assessment, ըստ ենթակայության, ուղարկելու նաեւ մեղադրական եզրակացությամբ դատարաններ ուղարկելու վերաբերյալ։ Ես ինչպես նաեւ իմ տեղակալը ունե ինքն նաեւ քաղաք Որքանով որ հիշում եմ գլխավոր դատախազի հրամանով մարտի 1-ի գործով ստեղծվալ երշտապ հարցաքննության մասնակցող Փաստաբան Գագիկ Խաչիկյանի խորհրդով ՎԿ Ամիրզոյանը խնդրեց 2 օրเป ժամանակ խորհրդակցելու համար հարցաքննությունը 2 օրเปով ընդմիջվեց մական և փաստաբանը դուրս եկան միջանցք խորհրդակցեցին եւ վերադարձան որից հետո հարցաքննությունը շարունակվեց քննիչներն օրենքով իրենց տրված լիազորություններից օգտվել են լի իրավ որևէ կաշկանդվածություն չի եղել յուրաքանչյուր դրվագ նախաքննությունն ավարտ մասնանջատվում էր եւ ուղարկվում էր դատարան։ Հիշում եմ նաեւ որ մարտի 1-ի ընթացքում հարուցվել եւ մարտի 1-ի դեպքի վերաբերյալ քննվող մայր քրիական ցորին են միացվել նաեւ մի քանի այլ ցորձեր, բայց թե ինչ ցորձեր էին չեմ հիշում։ Մարտի 1-ի դեպքերի վերաբերյալ մայր գործով վերջնական որոշում հա հա հատու քնչական ծառայությունում չի կայացվել, որքանով որ էստեղիակեն որ որ վերջնական որոշում չի կայացվել, նաեւ ինձանից հետո ծառայությունը ղեկավարող պարոն Շահինյանի աշխատած ժամանակահատվածում նույնիսկ նկատի Ձմունքս ավարտեցի, ավելացնելու ոչինչ չունեմ։ Հարց. Դուք նշացիք, որ դուք եւ ձեր թղթակալը քաղաքացիների ընդունելության օրերը կունացել խնդրում եմ հայտնեք մարտի 1-ի դեպքերի հետ կապված քաղաքացիների ընդունելություն կատարել եք, թե ոչ։ Եթե այո, ապա ո՞մեկ ընդունել եւ ընդունելությունների ժամանակ ինչ տեղեկություններ եք ստացել մարտի 1-ի դեպքերի վերաբերյալ։ Պատասխան. Ցանկության դեպքում չեմ կարողի հիշել, թե ո՞ր գործերով եւ ո՞մ եմ ընդունել, նույնիսկ մարտի կեն եկել աշխատանքի ընդունվելու կապակց Միբա նայեցի ԱԺ-ի հարց ու պատասխանը, կարճ ասած, ըստ ալբանական վիժվացկների ՌԴ-ն, որ հարցակվել է Ուկրաինայի խաղաղ բնակչության վրա եւ հայտնվել ցաներ տնտեսական պատժամիջոցների տակ, դրանում եւս Նիկոլ Փաշինյանն է մեղավոր, քանզի այդ պատժամիջոցներից նաեւ կարող է Հայաստանը տուժել, բայց Փաշինյանը, ինչ ռուս-ուկրաինական պատերազմը կարող է ժարանցություն ստացած հզոր զինատեխնիկայով Բաքուն եւ Անկարան գրավել ու քանի որ չի գրավել, նա մեղավոր է, եթե գրավեր այսօր տնտեսական ճգնաժամից չերտ ցաներ։ Իսկ Թուրքիայից նաֆթ կահաներ կծախեր ու չէինք դուժի։ Եվ վստաժեի անդիմադիր վիժվացք Ստամբուլյանների Նիկոլի բոլոր աջակիցներն ու հայոց բանակի զինվորները 44 օրյա պատերազմին փախել են եւ պահկվել։ Դրա համար Հայաստանը պարտվեց։ Ու քանի որ արդեն պետք է Նիկոլի Վորթին գնար Արցախը պաշտպանելու Նիկոլ Փաշինյանը կապիտուլյացիա ստորագրեց, որ իր Որթին չզոհվի։ Ահա Պարս ժողովրդի լեզվով՝ Պարզաբանեցի անդիմութիան, վնգստոցը, հետգրություն, բայց թուրքական ցակ կը պետք է հասկանա, որ ամեն բան ուղիղ հակառակն է եղել Հայաստանն էլ պարտվել է հենց իր տերերի թալանի պատճառով, որ 25 տարի Ալիևը, Ռոբին եւ Սերժին դիվանագիտորեն կուտեր տալիս, որ գնում է բանակցությունների, բայց արդյունքում ադրբեջանական բանակներ հզորացնում եւ պատրաստվում պատերազմի։ Մինչդեռ Հայաստանում անհատներն են հարստանում, իջ կ նոեմբերին Փաշինյանն այլևս այլ ընտրանք չունի ճորագրելու կապիտուլյացիայի պայմանագիրը։ Նիկոլ Փաշինյան ձեր մեխքը մեկում է, որ մինչ օրս դատախազություն ու քննչական կոմիտեն աշ լյանները ու իրենց տերերը վարթաշեն քրյա կատարողական հիմնարկի փոխարեն դեռ ԱԺ-ում են ժամանակն է դրանց ուղարկել իրենց տեղը պարոն Փաշինյան բավական է այլևս մի հապաղեք էլ nervert չկա ցավի եւս ողմամ արտակին գործերի նախարարին պարոն նախարար Այսկուզանայեմ չեսնայ ձեր գնահատականներ։ Մի քիչ բարձր խնդրում եմ պարոն նախարար։ Պարոն նախարար, ես կուզեի հնչեցնել ձեր գնահատականներ ընդհանցող Հայաստան-Թուրքիա ղեկավարման գործընթացի վերաբերյալ, գիտենք որ փետրվարի 24-ին Վիեննայում տեղի ունեցել հանդիպումը երկրորդ հանդիպումը а եւ այտ նարավոր է իսֆեկտ թե ինչ պայմանավորվածություններ են ձեռք բերել եւ այս հարցի համաթեքստում կուզենայի նաեւ հարցնել թե ինչպիսի դիռքորոշում ունի արտաքին գործնախարությունը անտալիայի դիվանագիտական ֆորումի հայաստանին ուղված հրավերի վերաբերյալ շնորհակալություն Հարցին կպատասխանի Արարատ Միրզյանը

հասարակություն պատրաստենք նաև ոչ միայն հայացք, այլ փախստականների նաև օգնություն ցույցաբերել։ Ձեր հարցի վերաբերյալ կապակցությամբ պարոն Խանդանյան, ուզում եմ ասել, որ նախորդ երկրորդ հանդիպումը Հայաստանի եւ Թուրքիայի ներկայացուցիչների միջև գնահատում եմ դրական կարող եք ըստ էության ամեն ինչ կարդալ նաև ներկայացուցիչների կողմից հանդիպումից հետո արված հայտարության մեջ կողմերը վերահաստատել են որ գործընթացը տեղի ունենում առանց նախապայմանների եւ որ գործընթացի վերջնարցունքը հարաբերությունների կարգավորումն է եւ իհարկե մենամառ նաև Հայաստան-Թուրքիա սահմանի բացումը կրկնում եմ հանդիպումը գնահատում եմ դրական Ա ուզեմ ասել, որ բավականա շատ ավելի կոնկրետ է եղել քննարկումը, քան ընդհանուր բար եւ արտահայտություն են կարող էին լինել առաջին հանդիպումը, բայց եւ միևնույն ժամանակ կարծում եմ բոլորս հասկանում ենք, որ շատ շոշափելի արձուկներ նույնիսկ երկրորդ հանդիպման համար դժվար է ակնկալել, որ հանդիպում, որը երկրորդ հանդիպում մի գործընթացի, որը պիտի քննություններ լուծումներ տա 100 ամյակների դուսը նաև խնդրամ տասնամյակների խնդիրներին։ Անտալիայի վերաբերյալ առայժմ որոշում չկա, հուսով եմ կհամաձայնենք, որ և, մեր աշխարը շատ թույլտվեք, ասել սրանք երբով են իրադարձությունները զարգանում եւ փոփոխվում ամեն օր, ամեն վաղքան եւ